Մեր նվագարանները բավական հնացած էին։ Առիթ եղավ, դիմեցինք նախագահին եւ այդ մեր նախաձեռնությունը տվեց իր արդյունքը։ Այժմ ես կարող եմ ասել, որ Հայաստանում լավագույն նվագարանները, որոնք որ անհրաժեշտ են մեր նվագախմբի համար, այսօր գտնվում են Երևանում։ Այս վերանորոգումը, այս հնարավորությունը թատերական գործիչներին իրենց կարողանալ դրսևորել բոլոր պայմաններում, ունենալով բոլոր պայմաններին իրենց դրսևորելու համար, սա էլ է խոսում այդ մասին։ Մենք այսօր մշակութային գործիչներով մշակութի այս օջախում ավելի լավ ենք զգում և շատ-շատ կուզեի, որ 2011-ի ծրագրերը, որոնք անավարտ մնացին 2012-ին, լուծվեն հատկապես մշակութային գործիչների արվեստի բնագավառի, որտեղ շատ կարևոր է այս հոգևորը։